Թող որ հաջորդ ցերունները խոսեն, որ հենց մենք ենք եղել առաջին համարձակները։ Թող նրանք իմանան, որ մենք առաջինն էինք, ովքեր ապրեցին աշխարհում, որտեղ աղջիկները եւս ունեն հավասար իրավունքներ՝ սովորելուց սկսած ընդհուպ մինչև առաջնորդելու։ Սրանք հասարակական ակտիվիստ, Նոբելյան մրցանակակիր Մալայա Յուսաֆզայի խոսքերն են։ Ողջույն, ես Սվետլանա Բոսնոյանն եմ, դուք դիտում եք Ladies First հեռուստաշոուն։ Այսօր ինձ սպասվում է շատ հետաքրքիր հարցազրույց մեր համայնքի ամենաակտիվ եւ ամենակայացած հասարակական գործիչներից մեկի՝ գեղեցկուհի Խելացի հայուհու Էլեն Ասատրյանի հետ։ Իսկ հաղորդման երկրորդ հատվածում ես ձեզ ներկայացնելու եմ տեսահոլովակ, թե ինչպես են անցնում Սալատ Մաստերի խոհարարական դասընթացները այստեղ Գլենդելում։ Այսպես որ մնացեք մեզ հետ, շարունակեք դիտել Ladies First-ը։ Եվ մինչ այդ ամենը դիտելը նշեմ հովանավորներին մեր հաղորդման Michael Aram Flagship Store, Dr. Pariza Porzanda, US Prime Aesthetics Clinic-ն եւ My Salon Գեղեցկության սրահը։ Դուք դիտում եք Ladies First-ը, իսկ ես այս պահին շտապ եմ ձեզ ներկայացնել իմ այսօրվա հյուրին։ Այսօր ինձ հետ տաղավարում է հասարակական ակտիվ գործիչ, մարդու եւ քաղաքացիական իրավունքների պաշտպան Էլեն Ասատրյանը, ով նաեւ դեմոկրատական կուսակցության կենտրոնական կոմիտեի այս տարվա ընտրություններին առաջադրվել է իր թեկնածությունով։ Ողջույն, Էլեն։ Ողջույն։ Շատ ուրախ եմ, որ ընդունեցի հրավերս եւ առիթ ունենք զրուցելու միասին։ Շատ երկար սպասված հյուր եք ինձ հետ տաղավարում, որովհետեւ կարելի ասել տարբեր թեմաների մասին ձեզ հետ պիտի զրուցեմ այսօր, քան սովորաբար խոսում եմ։ Հատկապես մասնարարապես ուզում եմ շեշտը դնել մեր համայնքում կանանց իրավունքների եւ կանանց ներգրավվածության մասին հասարակական գործունեության մեջ այստեղ։ Ես էլ շնորհակալություն հայտնեմ, որովհետեւ շատ եմ լսել եւ դիտել քո շոուն։ Եվ շատ հպարտ եմ, որ այն նյութերը, որ դուք եք շոշափում եւ առաջ բերում, կարծում շատ կարեւոր է մեր համայնքի եւ մեր աղջիկների եւ կանանց համար մանավանդ։ Շնորհակալություն։ Մենք անպայման առիթ ենք ունենալու միասին զրուցել այն մասին, թե ինչը հանդիսացավ հիմնական դրդապատճառը, որ մարտի 3-ի ընտրություններին առաջադրվել եք, բայց մինչ այդ կցանկանայի խոսեինք կանանց, մեր հայ կանանց ներգրավվածության մասին քաղաքական ասպարեզում, որովհետև սա բարդ ասպարեզ է եւ ես տեսնում եմ իմ առջև նուրբ այսպես մարմնական կառուցվածքով, բայց ուժեղ պինդ հոգով կնոջ, որը որ առաջին քայլերն է դրել այդ ասպարեզում։ Այն ինչ է կարծում, ինչքանով է կարևոր, որ մենք ավելի հետաքրքրված լինենք։ Գիտեք, տարիների ընթացքում կարող եմ ասեմ, այդ քանակը շատացել է եւ ինքս անձամբ շատ աշխատանք եմ դրել, որտեղ միշտ կարևորություն եմ զգացել դրա մեջ։ Ես ինքս առաջին ընտրապայքարի ժամանակ, երբ որ կամավոր էի, 15 տարեկան էի, եւ մինչ դարա 16 այդ ժամանակ առաջի անգամ աշխատանքի վերցրեցին։ Եվ իհարկե 19 տարեկանում եղա ընտրապայքարի տնորենը։ Նաիրի Նահապետյանը 2005 թվականին առաջ անգամ դրել էր իր տեխնատությունը եւ իր ընտրապայքարներ, որ ոչ թե միայն որպես ամենա երևի տարիքով փոքր, բայց առաջի հայկինն էի, որ այսպիսի աշխատանք էի տանում։ Եվ իհարկե թե դա լինի ընտրապայքարի մեջ, թե հետո գնացի Հայդատի հանձնախումբ եւ զանազան քաղաքական աշխատանքների մեջ, եւ մինչ այսօր կարող եմ ասեմ, որ շատ ժամանակ գտել եմ ինձ միայն կինը այդ ժողովներում, այդ սենյակներում, ունեցել եմ հոյակապ մենթորներ, բայց եղել եմ բոլորը տղամարդիկ, եւ իմ նպատակը միշտ եղել է, որ լայնացնել այդ փուլը կանանց եւ աղջիկների, որ իրենք էլ կարողանան իրենց ցայն ունենան քաղաքականության մեջ եւ իհարկե որոշիչ սենյակների մեջ։ Մենք ինչքան կարծում եմ իրար օգնենք եւ առաջ տանենք, այնքան ամբողջ սոսայերին է, որ բենեֆիթ է անում այդ process-ից։ Հայդատի հանձնախմբի գլենդելի մասնաճյուղ տնորեն լինելով ստեղծեցի մեկ հատ internship program, եւ նա ցեղա, որ շատ ավելի աղջիկներ էին apply անում, քանց թե տղաներ։ Մի պահ եկա, որ բորդի հետ կատակները բաներ, որ այս հատուկ էս այսքան աղջիկ հատրականություն է կարծում դրել։ Այո, բայց ինչ որ ճիշտն է, եւ գիտեք, սա
ինչպես ենք մենք մեծացնում մեր աղջիկներին, չէ՞, հենց սովորական կարող է լինել խմբի մեջ 4 աղջիկ, 2 տղա, օրինակ, եւ միշտ հիշում եմ, որ աղջիկներին պետք է միշտ առանձնացնել իրենց տարիքի տղաների մասն ենք խոսում, խոսում ենք 16, 17, 18 տարեկան երիտասարդության մասին, չէ՞, եւ եթե հենց այդ տղան էր իր միտքը արտահայտում, աղջիկը ավելի սուս էր մնում, so միշտ հիշում եմ, որ չէի ուզում երբեք սեղանի շուրջ անեի, բայց ժողովից իրեն հանում էի, ասում էի հետ գնա, միտքը արտահայտի եւ ինքդ քո position-ը պահի։ Այսինքն հավասարությունը այս երկրում մեծացած երեխաները ունեն այդ բարդույթը նախ եւ առաջ, եւ իրենց տարիքավոր, այնպես չէ որ տարիքի տարբերությունը կար, չէ՞, so իմ համար դա շատ մեծ բան է եղել, որ թե direction-ը, թե guidance-ը, թե ուժը տամ մեր երիտասարդ ընտանեկան դաստիարակության մեջ մի փոքր կանոնները փոխելու երևի, թե որովհետև առաջինը գալիս է մեր ավանդական ընտանիքներում նման դիրքորոշումից։ Կարծում եմ դա, եւ իհարկե ինչ ձևի է սովորացնում նաեւ հենց professional աշխատանքում, կարծում եմ շատ ժամանակ, եւ չեմ կարծում սա հատուկ է արված, բայց կարծում եմ, եթե մեկը տղա ունի, իրեն ուրիշ ձև է սովորացնում, քանց թե աղջկան, եւ դա տարիներ շարունակ իր ազդեցությունն է ունենում, որտեւ հենց սովորական ինչպես salary համար negotiate անելը, տղամարդը կամ տղան ավելի շատ ռիսկով գիտի ինքը ինչ է պահանջում, բայց երբ որ նայում ենք կանանց in general, սա միայն հայերի համար էլ չի, աղջիկը ավելի զգում է, որ շատ գոհ եմ, որ ինձ այս opportunity-ն տրվել է, առանց նայելու, որ ինքը այդ սեղանի շուրջ ինչ է բերում, ինչ asset է բերում, so թե ես երիտասարդները լինեն, թե ամեն անգամ որ գնում եմ դպրոցներում խոսում եմ աշակերտների հետ, միշտ ասում եմ, իմացիր քո արժեքը, ամեն մարդ ունի իր արժեքը, եւ կարևոր է, որ անես մի բան, որը շատ սիրում ես եւ սրտանց ես անում, այլ ոչ թե որտեղ ինչ-որ պաշտոն ես դրանից հետո ստանալու, երբ ավելի կարևոր է, որտեղ աշխատանքի ձևն էլ տարբեր է լինում, երբ որ սիրում ես այն, ինչ որ անում ես։ Լավ, իսկ հետաքրքիր է, այն նշեցիք, որ շատ փոքր տարիքից եք արդեն, 15 տարեկան, այսպես դեռևս այնպիսի տարիք է, որ ոչ բոլորը իրենց ուժերը կփորձեին քաղաքական ոլորտում եւ այլն, ինչպիսի արձագանք ստացաք ընտանիքի կողմից։ Ոդ մի քիչ կարող եմ դրանից էլ առաջ գնալ, որտեղ really activism-ը սկսել էր դպրոցի մեջ, որտեղ այն ժամանակ դենդելում դպրոցների մեջ շատ մեծ խտրական հարցեր կային, եւ մանավանդ հայ աշակերտների դեմ, ես ինքս միշտ լավ սովորող եմ եղել, problem-ը չեմ եղել, բայց միշտ տեսել եմ, որ թե օրինակ suspensions-ը, expulsions-ը ավելի շատ մեծ քանակով հայ երիտասարդներն են եղել, so օրինակ առաջին անգամ որ գնացել եմ դպրոցի խորհուրդ, այդ բողոքը ներկայացնելու եղել եմ 7-րդ 8-րդ դասարանում, ասա չեմ անել մանկուց արդարության այսպես ջատագով եւ պայքարով, բայց ասեմ, որ երբ որ 99 թվին Ռաֆման Մանուկյանի առաջին անգամ որ իր տեխնացիոնը դրեց, ես Armenian Club-ի President Hoover High School-ում so գնացի կամավոր որ օգնեմ, եւ իհարկե սիրահարվեցի քաղաքականության մեջ, եւ սկացի ինչքան մեծ տարբերություն կարող է տա ամեն մի մարդ իր քաղաքի մեջ եւ իսկապես աշխարհի մեջ։ Ծնողներս, մանավանդ պապան, հպարտ էին, բայց շատ ուրախ չէին, որ ինչքան ժամանակ էի անցկացնում այնտեղ։ Պապան մտահոգ էր, որ իմ բնավորությամբ քաղաքական աշխատանքը շատ դժվար է լինելու, եւ մանավանդ կին լինելով դժվար է լինելու, բայց միշտ ինքը նաեւ ինձ սովորացրել է, որ եթե դու մի բանի հավատում ես, արա այն, եւ մի թույլ տուր, որ որը մեկը քեզ կանգնացնի այդ ճանապարից։ Էլեն, այն նշեցիք, որ ձեր հայրը խոսում էր այն մասին, որ ձեր բնավորությամբ եւ կին լինելով դժվար կլինի քաղաքականության մեջ աշխատելը, ինչ ասել է ձեր բնավորությամբ, որովհետեւ ես իմ առջև տեսնում ուժեղ կին, որն է այդ բնավորության ամենա այսպես խոցելի կամ
Կարծում եմ երկու մասնիկ, առաջինը միշտ ճիշտ խոսելը, երբ կոմպրոմայս չանել հարցի, որևէ մի հարցի շուրջ, եւ երկրորդը ինչի մեջ եղել եմ, միշտ նվիրված եմ եղել, եւ պապան միշտ մտահոգեր, որ դա հոգեկան ազդեցություն է ունենալու եւ այդ պայքարը իմ համար շատ ավելի դժվար է լինելու, որտեվ ես ինչ որ միշտ արել եմ, չեմ արել, որտեվ ինձ է բենեֆիտ անում, այլ սրտաթավորեն, այո, եւ սրտի մոտ ընդունելով։ Բաներ կա, որ շատ ճիշտ է, ես ինքս շատ հպարտ եմ, որտեվ քաղաքականության մեջ ինչպես գիտենք, շատ է լինում, որ ձևավոր մի բան ասում են, բայց ուրիշ բան են, եւ կասեմ, որ այն դժվարությունները, որ ես եմ անցել, կամ եթե մեկը չի սիրել մի բան, դա այն է եղել, որ ես միշտ խոսեցել եմ, ինչ որ ճիշտն է, կապ չունի դա ով է, որտեվ նորից օրվա վերջում ես չեմ եղել այնտեղ, որտեվ ինչ որ պաշտոն եմ ուզում, կամ որտեվ իմ համար personally benefit է, այլ միշտ սեղանի շուրջ եմ եղել, որտեվ ինչ որ հարց կար լուծելու համայնքի կամ որևէ մի քազի համար։ Այո, շատ ճիշտ նշեցիք, տարածված կարծիք կա, որ քաղաքականությունը թատերաբեմ է հիշեցնում, թատրոն եւ այնտեղ շատ կան դերեր եւ շատ շատերը ցավոք սրտի օգտագործում են քաղաքականությունը իրենց անձնական շահերը այսպես ավելի ներկայացնելու համար, իօքուտ իրենց, բայց ես շատ ուրախ եմ, որ իմ աչքով կարող եմ ասեմ, որ երևի չեմ ասում, եթե ավելի շատ ընկերներ կստեղծեի այս աշխարհում, ուրիշ ձև լինելով, բայց ես ինքս անձամբ շատ հպարտ եմ, որտեղ գիտեմ նրանք, որոնք ընկեր են, կիսում են նույն գաղափարները, եւ օրվա վերջում մարդիկ գիտեն ինձանից ինչ սպասեն։ Ես I take pride in that, եւ կարծում եմ, եթե մարդիկ ավելի շատ practice անեն դա, մենք կունենանք շատ ավելի համերաշխ եւ collaborative community եւ առողջ հասարակություն։ Այ թե ինչ գաղափարներ է կիսում Էլեն Ասատրյանը եւ իր համախոհները, նա մանավանդ մոտեցող ընտրություններից առաջ մարտի 3-ին դեմոկրատական կուսակցության կենտրոնական կոմիտեի անդամ որպես Էլենը առաջադրվել է, այ գաղափարների մասին եւ ծրագրերի կխոսենք կարճ դադարից հետո։ Դուք շարունակում եք դիտել Ladies First, իսկ ես շարունակում եմ իմ անչափ հաճելի զրույցը Էլեն Ասատրյանի հետ, եւ մենք խոսում ենք այն մասին, որ մարտի 3-ին պատրաստվում եք ընտրությունների, Էլեն, կպատմեք, խնդրում եմ, ծրագրերի մասին, հատկապես որ կարևոր կետերի շուրջը ուշադրությունը ձեր կենտրոնացած լինելու ընտրական փուլից հետո։ Իհարկե, կարծում եմ, ինչ որ ինչի վրա, որ really ամբողջ կյանքս աշխատել եմ, շարունակվելու է դեմոկրատական կուսակցության մեջ, ուզում եմ անպայման շեշտեմ, թե դա լինի minorities-ի իրավունքները, կանանց իրավունքները, իհարկե այս պահին ամբողջ Ամերիկայով այնքան մեծ փոփոխություններ են recommend լինում ուրիշ կուսակցությունների կողմից, որ իմ համար անձամբ մտահոգիչ են, թե դա լինի, օրինակ, հենց կանանց տարբեր նահանգներում փորձում են անցկացնել abortion bans, որը նահանգը կարող է վերջում ասել, որ եթե դու abortion ես ունեցել, կարող է հենց բռնաբարության համար պատճառով, եթե abortion ունենաս, դու ամբողջ կյանքով կարող ես գնաս jail. So մեծ-մեծ բաներ կան, որ օրենքներ կան, որ փոխում են եւ համանափակում են կնոջ իրավունքները։ Եվ այո, եւ դա շատ անձնական հարց է, կարծում եմ, ամեն կնոջ համար, եւ որովե մեկը մանավանդ government-ը կա եւ ասի, որ դու ինչ կարող ես անես քո մարմինի հետ եւ քո անձնական որոշումը չի, իմ համար դա եւ հետագա ամբողջ տարիների կյանքի հետ։ Այո, իհարկե։ So, ուզում եմ շեշտեմ, ինչի է կարևոր սա, որտեվ մեր համայնքը եւ general public-ը շատ չի իմանում սրա մասին, այս ընտրությունները միշտ եղել են primary presidential ընտրությունների ժամանակ։ Ամեն 4 տարի ընտրվում են տարբեր տեղամասներից, օրինակ ես 47 շրջանն եմ, նի մեջ եմ ռանանում, այդտեղ կարող են ընտրվել 7 հոգի։ Այս 7 հոգին են, որ որոշում են կուսակցությունը ու մի աջակցում, օրինակ Լենդելի քաղաքապետարանի խորհրդի համար, դպրոցների խորհրդի համար, Բրբենքի եւ որտեղ իրաշրջանն է մտնում, սենատի եւ ասեմբլիի համար։ Դա ինչ է նշանակում։
նաև նշանակում է այդ աճակցության հետ գալիս են միլիոնները, չէ՞։ Այո։ Եվ մենք մեր համայնքից այսքան տարի ներկայացուցիչ չենք ունեցել այս մարմնի, այս հզոր մարմնի մեջ։ Այս օրինակ ես կներկայացնելու եմ 40-րդ շրջանը, բայց ինքը ամենամեծն է համարվում ամբողջ Ամերիկայով, եւ ավելի մեծ է եւ ներկայացնում է ավելի քան 2.7 միլիոն դեմոկրատներ, որը 42 նահանգից ավելի մեծ են, ավելի շատ է, քան թե սա։ So, մանավանդ որ Գլենդելի, Բրբենքի ընտրությունները փոխվել են եւ միացել են այս presidential elections-ի հետ միասին, ամբողջ election-ի սիստեմն է փոխվել։ Առաջ օրինակ մինչ այս պահը Գլենդելի քաղաքապետարանի թե դպրոցի համար մարդի կարող են ընտրվել միայն հայ քվեով, օրինակ, քանի որ սա այս ընտրությունները միացել են 25,000 հոգու քվեարկելու տեղը, լինելու է 65-70,000 մարդ, որ մասնակցելու է։ Հայ համայնքի քվեն դառնելու է 1/3 քվեն, որը նշանակում է սրանից հետո որևէ մի տեխնացու միայն հայ քվեով չի կարողանալու ընտրվել այս մարմինները։ Եվ հենց հատուկ մեր համար կարևոր է, որ ունենանք մեր ներկայացուցիչը այս մարմնի մեջ, որը օրվա վերջում ծախսում է այդ փողերը եւ այդ միլիոնները եւ որոշում է ինչ օրենքներ պետք է անցկացվի կուսակցության մեջ։ Բավականին մեծ եւ կարեւոր դեր ունեցող օղակ է եւ կազմակերպություն է, որտեղ իսկապես հայի մասնակցությունը կենտրոնական է։ Եվ շեշտեմ, բացի ընտրություններից, օրինակ այս վերջի convention-ի ժամանակ կար հակա-իսրայելի bill։ Եվ եթե օրինակ հրյա ներկայացուցիչներ չլինեին այս կուսակցության անդամ, ով որ ներկայացրել էր այդ կուսակցության բանաձևը, շատ հեշտությամբ կարող էր անցկացնել, չէ՞։ Մենք չունենք մեր համայնքի ձայնը այն մարմնի մեջ, որտեղ ունենք շատ մեծ քանակով հայեր։ Այո։ So, դրա համար է, որ որոշեցի, որ ոչ թե միայն որ ինչ է կատարվում ամբողջ Ամերիկայով եւ համամիտ եմ եւ ուզում եմ իմ ջանքը դնեմ այդ օրենքների հետ զբաղվելով, այլ նաեւ ինչ ազդեցություն ունենում մեր առօրյա կյանքի եւ մեր local elections-ի հետ։ I'll give you an example. 7 հոգին է, որ օրինակ այս վերջ մի քանի շաբաթ առաջ որոշեց, որ ամբողջ Կալիֆոռնիայի դեմոկրատական կուսակցության աջակցությունը գնում է Արտաշես Քասախյանին, Լենարդ Մանիկյանին եւ Փալա Դիվայնին Գլենդելի քաղաքապետարանի խորհրդի համար։ Եթե սխալ մարդիկ են եւ սխալ մտքերով մարդիկ են իրենց ագենդայով, այդ բարձր աջակցությունը ուրիշ ձև կլինի։ Սա շատ հետաքրքիր տեղեկատվություն էր, որից ես իսկապես գաղափար չունեի։ Շնորհակալ եմ, հետաքրքիր, վստահ եմ, որ մեր հեռուստատեսողներին նույնպես։ Եվ իհարկե նաև կցանկանայի խոսել այն մասին, որ երկար տարիներ ձեր գործունեությունից նվիրել եք ընտանեկան բռնություններից տուժածների օգնությանը, եւ հենց ես մեր համայնքում հատկապես հայուհիներից շատ-շատերը կարողացել են օգտվել ձեր նախաձեռնությամբ արդեն ստեղծված միության առաջարկած բարիքներից։ Խոսենք այդ մասին, ես ուզում եմ հասկանալ, որքանով է աշխարհի ամենաառաջատար երկրներից մեկում, Միացյալ Նահանգներում այսօր պաշտպանված հայ կինը ընտանեկան բռնությունների տեսանկյունից ձեր կարծիքով էլ են։ Ես չեմ կարծում սա հատուկ հայկական problem է։ Domestic violence այնպիսի բան է, որ անցնում է բոլոր ազգը, տարիքը։ Շատ ժամանակ տեսնում ենք ֆինանսական հարցի շուրջ ավելի, միշտ ասում են, որ ստատիստիկը ցուցաբերում է, որ այն կինը, որը ֆինանսական ինքը իր ոտքերի վրա է, շատ հեշտությամբ ավելի դուրս է գալի այդպիսի հարաբերությունից, քան թե մեկը, որը financial կախվածության մեջ է։ Այո։ Ասեմ, տարիների ընթացքում մանավանդ երբ որ Գլենդելի հայդատի հանձնախմբի մեջ է, այն զանգերը, որ գիշերվա կեսին, կիրակի օրը, շաբաթ կիրակի օրը կստանայի, որ կինը իր երեխաների հետ փողոցում է եւ չի մանում որտեղ գնա։ Դե իհարկե իմ համար էլ դա իմոշնալ բան է, որտեղ մարդու կյանքի մասին ենք խոսում, չէ՞, ինքը այդ պահին վախից փախած է։ Այն ժամանակ YWCA-ը, Glendale YWCA-ը ուներ
հայ աշխատողներ, չուներ information հայ համայնքի համար, so մտածեցի, որ բերեմ շուրջ, մի շեղանի շուրջ, YWCA, որ զբաղվում է shelter է տալիս, education է տալի, օգնում է, որ կինը իր ոտքերի վրա կանգնի, երեխաների հետ միասին, կապել իրենց, օրինակ Armenian Relief Society հետ, Հայդատի հետ և այլ կազմակերպությունների հետ, որոնք շփում ունեն և օրինակ այդ զանգերը ստանում են։ Այո։ Neighborhood Legal Services-ը նաև partner է ամեն ինչի մեջ, և Glendale Women's Commission-ը։ So, առիթ եղավ, որ իրենք էլ շոշափեն ինչեր են լսում, որպեսի YWCA-ին օգնեն, որ ճիշտ կազմակերպեն այս ամեն ինչը և առիտան նաև հայ կանանց և աղջիկներին այդ նույն սերվիսներից վերցնեն։ Եվ իրանք ինքը մի հոյակապ կազմակերպություն է և այս վերջի քանի տարին արդեն նոր տնորեն են բերել Tara Peterson-ը, որը իսկապես այդ կազմակերպությունը ստեղից բարձրացրել է մի ուրիշ լեվելի վրա։ Եվ կարծում եմ մեր բոլորի պարտականությունն է, որ ինչ ձևով մենք կարող ենք անձամբ օգնել, և շատ գալիս է հենց վստահություն տալ և հույս տալ նրանց, որոնք կարծում են իրանք ձայն չունեն կամ վախենում են այդ բաներից։ Ասեմ, ինքս անձամբ մի քանի տարի առաջ իմ շենքում, օրինակ, լսում էի, որ հատուկ ժամերի ինչ-որ մեկ-մեկին ծեցում է։ Չեմ կարող, number one, չէ իմանում, որ տեղից է գալի, շենքը մեծը։ Եվ ամեն անգամ լսելուց 911-ը զանգում էի։ Վերջի անգամը, որ զանգեցի, գրիվը մեր parking lot-ի մեջ էր։ Եվ լսում եմ, որ կինը փորձում է գնալ, ինքը չի թողում, որ ժամանակ անցավ, հարևաններից մեկի հետ, որ խոսում էի, ասեց, չգիտեմ, ով էր, որ զանգեց, բայց ամեն անգամ, որ ոստիկանները գալիս էին, ես հասկանում էի, որ ինչի մեջ որ կամ սխալ եմ։ Եվ ես ինքս ճիշտ ասեմ, ինքս էլ վախեցած և մտահոգ, որտեր ես մենակ եմ ապրում, մտածելով, ոք է կատարվում հարևանության։ Այդ, ու չեմ իմանում, ում հետ եմ դիլ անում, ինքը իմանա ես եմ զանգել, there's a safety factor there too։ Եվ ինքը ասեց այդ վերջի անգամը, որ զանգեց, ես արդեն պատրաստ էի, որ գնալու, բայց թույլ տվեցի, որ իրեն տանեն, դրանից առաջ իրան պաշտպանում էի։ Որովհետև հոգեբանական կապացության մեջ են լինում շատ հաճախ բռնությունների զոհերը, ցավոք սրտի, և պիտի շատ ուշադիր լինեն։ Այ կարծում եք, Էլեն, ինչից է, որ տղամարդիկ այդքան վախենում են ինքնուրույն և այսպես անկախ կանանցից, հենց իշխերու… Ես չեմ կարծում, որ ամեն տղամարդը այդպես… Բայց շատ տարածված տենդենց է, հավատացեք։ Նայած շրջապատը, կարծեմ, կարծում եմ նաև գալիս է շատ ինչպես են կոցրողները կեզ մեծացրել, հայ տղամարդկանց մեջ և ավելի հենց իմ տարիքի, որ տեսնում եմ, հետարքիր է, որտև տղամարդիկ հատկություն ունեն, որ երբ որ առանձին են, շատ ուրիշ ձև են, հետո ինչ-որ տղաները, որ հավաքվում են, ինչ-որ ռոլ պետք է խաղան, որոնք իրանք չեն։ Հետարքեր է, որտեղ եվ որ մեծանում է, ունեմ եղբայր, որը 10 տարի ինձանից փոքր է, մեծացել է մի ընտանիքի մեջ, որ հայրսկի ձայնը չի բարձացրել, այլ ժամերով lecture էր տվեցի, ուզում էր, որ բղավի, և ունեցել եմ մայր, որը հենց եղբորս ավելի տնական աշխատանք է ստիպել անել փոքր ժամանակ, քանց թե մեզ ջոք կարտան մեջ, որ ժամանակ Էրիկը շատ փոքր էր, ասեր, oh, you're sexist, but the opposite way. Եվ մաման միշտ ուրեր է, ասում էր, կինըդ մի օր ինձ շնորհակալություն խոսի։ Եվ հիմա նայում եմ, օրինակ Էրիկի նման մեծացած մեկը, ավելի շատ ուզում է ինքը իրաճաշը էպի և իրատունը մաքրի, քանց թե հենց մենք էլ, որ գնում ենք իրատունը, ասում մի ձեր տվեք ես եմ անում։ Սո կարծում եմ շատը կախված է
ոնց ես մեծացրել քո երեխային։ Եվ սրանից նաև հետևություն, որ իսկապես կանանց ուսերին շատ մեծ պարտավորություն կա որոշ չափով, քանի որ մեծամասամբ ժամանակ դաստիարակչական տեսանկյունից հենց կանայք են անցկացնում երեխաների հետ, ուստի մեր ձեռքերում է, կարելի ասել, վաղվա սերնդի մտածելակերպը մեծամասամբ, եւ մենք շատ մեծ դեր կարող ենք խաղալ։ Եվ ասեմ, դրա հակառակը, you know, մայրեմ տեսե, որ բարկացել է, որ իր տան նստած է կնոջ հետ, եւ որոշել է ինքը իր ջուրը վերցնի, եւ ասել է, դու նստի, եթե ինքը չի բերել, ուրեմն ես կբերեմ, չէ՞, կամ էլ ինչու ես ամուսնացել, այո, right, like, I mean, again, for me, ընտանիքը մի բան է, որ երկու կողմանի է, եւ I feel very blessed with my ծածկելի մի ընտանիքի մեջ, որ երբեք չի եղել, որ այսի քո պարտականությունը սա իմն է, այլ արվել է այն, ինչ որ պետք է ընտանիքի համար։ Փոխադարձ հարգանքի ես։ Այո։ Ես անչափ շնորհակալ եմ այս հետաքրքիր զրույցի համար, բնականաբար հաջողություն եմ մաղթում մարտի 3-ի ընտրություններին եւ հետագա ծավալած աշխատանքի կապակցությամբ։ Շնորհակալություն արդի համար։